ես Թորգոմն եմ Չեխիայից։ Առավել քան երբևէ մեզ պետք է միասնություն։ Մեծն Եղիշե Չարենցը հենց այդպես էլ ասել է. «Մեր ուժը մեր միասնության մեջ է»։ Իսկ Գարեգին Միջնեի խորհրդական Հայկ Ասատրյանը տեղին է ասել. «Այնտեղ, որտեղ կան շատ միություններ, այնտեղ միասնություն չկա»։ Վերջապես, բոլոր պայքարող ուժերը մի կողմ են թողել իրենց նեղ կուսակցական խնդիրները և միավորվել, հասկանալով, որ մենք կանգնած ենք գոյութենական խնդրի առաջ։ Ես կոչ եմ անում Սփյուռքում ապրող իմ ընկերներին նույնպես վերադառնալ հայրենիք և կանգնել այդ պայքարի կողքին, քանի որ մենք հայրենիք չունենք կորցնելու։ Ես նույնպես շուտով միանալու եմ այդ պայքարին։ Մեր մեջ պետք է ուժ գտնենք, և այս անգամ պետք է հաղթի մենքը և ոչ թե եսը։ Այս անգամ պետք է հաղթի միասնությունը։ Ուրեմն միասին մենք կարող ենք, կհանդիպենք Երևանում։